Հոկտեմբերի 29-ին ոստիկանության հրազդանի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ հրազդանի միկրոշրջան թաղամասի բնակիչ 24-ամյա մի աղջիկ առանց պատվաստվելու ձեռք է բերել պատվաստված լինելու հավաստագիր։ Նա հայտնաբերվելու բերման է ենթարկվել բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ աղջիկը հավաստագիրը ձեռք է բերել Շենգավիթ վարչական շրջանի բժշկական կենտրոններից մեկին կից պոլիկլինիկայում, բժշկուհուն տալով 10,000 դրամ։ Դեպքի արդիվ նախապատրաստված նյութերը ոստիկանության հրազդանի բաժնից փոխանցվել են Շենգավիթի բաժին, որտեղից էլ հակակոռուպցիոն կոմիտե հետագա քննության։ Միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Ստեփանավանի բաժնի Պարեկապակետային ծառայության դասակի ոստիկանները վարչական տարածքում կազմակերպած ուժեղացված ծառայության շրջանակներում ձեռնարկված միջոցառումների շնորհիվ նոյեմբերի 3-ին ժամը 20:30-ի սահմաններում Գարգար գյուղի վերջնամասում ստուգման են ենթարկել նույն գյուղի բնակիչ 32-ամյա տղամարդու վարած ՎԱԶ 2121 մակնիշի մեքենան։ Ապօրինի կերպով զենք կրելու կասկածանքով վարորդը բերման է ենթարկվել բաժին։ Մեքենայի բեռնախցիկից վարորդը ներկայացրել է երկփողանի որսորդական հրացան և 4 փամփուշտ։ Նա հայտնել է, որ հրացանի համար համապատասխան փաստաթուղթ չունի։ Այն պատկանել է դեռևս 1984 թվականին մահացած պապին։ Մեքենայում հայտնաբերվել է նաև մահակ։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Նոյեմբերի 4-ի առավոտյան օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Արթիկի բաժին հաղորդում էր ստացվել, որ գիշերը կոտրել են Արթիկ քաղաքի Բաղրամյան փողոցի դեղատան պատուհանը գողացել համակարգչային տարբեր սարքավորումներ ու փող։ Դեղատուն մեկնած օպերատիվ խումբն արձանագրեց, ինչպես է կատարվել գողությունը, որտեղից ինչ են հափշտակել։ Վնասի չափը մոտ 300,000 դրամի էր։ Դեպքի արթիվ տարածքային քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ։ Ոստիկանների արագ և օպերատիվ աշխատանքի արդյունքում հաղորդումից ժամերան ուներ ստացվեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Արթիկի Բաղրամյան փողոցի 31-ամյա մի բնակիչ, նախկինում դատապարտված։ Նույն օրը նա հայտնաբերվեց, բերման ենթարկվեց ոստիկանության Արթիկի բաժին, ապա ներկայացվեց քնչական մարմնին։ Տղամարդը տվել է խոստովանական ցուցմունք, գողոնը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության Մասիսի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները տեղեկություններ էին ստացել, որ Արբատ գյուղի բնակիչներից 4 պատանի համագյուղացիներից մեկի տանը գործող արեստանոցից գողություն են արել։ Գաղտնի հափշտակության վերաբերյալ փաստական տվյալներ ձեռք բերելուց հետո Մասիսի ոստիկանները նոյեմբերի 4-ին նրանց հայտնաբերեցին ու կասկածանքով բերման ենթարկեցին բաժին։ Պարզվել է, որ պատանիները արեստանոցից էլեկտրական գործիքներ են գողացել ու վաճառել, գողոնի մի մասը հայտնաբերվել է։ Տուժողը, որը ոստիկանություն չէր դիմել, փորձելով իր ուժերով գտնել գողերին, հաղորդում է տվել։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Օրերս ոստիկանության Վարդենիսի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ապօրինի թմրաշրջանառության մասին տվյալներ էին ստացել, որոնք իրացրին բաժնի քրեական հետախույզների հետ։ Արդյունքում հայտնաբերվեցին ու մեքենայով հանդերձ բաժին բերման ենթարկվեցին 3 երիտասարդ, նրանցից մեկի խուզարկությամբ մարիխուանայի նմանվող զանգվածով կաթուցիչ հայտնաբերվեց։ Պարզվեց, որ թմրամիջոցը նրան հյուրասիրել է բերման ենթարկված ընկերներից մեկը։ Փաստի արդիվ քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում դատարանի որոշմամբ խուզարկվեց նաև բաժնի պահպանվող հատուկ տարածք տեղափոխված մեքենան։ Հայտնաբերվեց մի քանի գրամ մարիխուանայի նմանվող զանգված։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Չարենցավանի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 30-ամյա Վահե Արզումանյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Չարենցավանի կամ մոտակա բաժին կամ զանգարել 102 հեռախոսահամարով։
Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության միջին խմբի թափուր պաշտոններում ծառայության անցնելու համար հրավիրվում են միջև 35 տարեկան արական սերիային քաղաքացիները, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, ունեն բարձրագույն առավելապես իրավաբանական կամ մանկավարժական կրթություն, անձնական հատկանիշներով առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականության պունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Ծառայության անցնելու համար կարող են դիմել նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում զինվորական ծառայություն անցած վերջին 5 տարվա ընթացքում ծառայությունից ազատված արական սեռի նախկին ծառայողները։ Ցանկացողները կարող են դիմել ոստիկանության Երևան քաղաքի վարչության կադրերի և անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժին՝ քաղաք Երևան, Խանջյան 51, կամ զանգահարելով 010-59-69-91, 010-59-62-20, 010-59-62-86, 011-56-14-14 հեռախոսահամարներով։ Յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9-ից 17-ը։